Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Այսօր պատրաստելու ենք թարապ, որը պետք է խորովենք լավը հայկական թոնրի մեջ։ Սա իմ տարբերակն է, բարեկամներս բավականին հավանել են, որոշեցինք ձեզ առաջարկել։ Համերը չեն լինելու սուր և մոտավորապես 12 ժամն է մարինատը լինելու։ Փորձեք, տեսեք ինչպես կհավանեք։ Եվ այսպես, առաջինը ազատվում ենք այս կոշտուկներից, որ ձկի երկու կողմերի վրա են։ Հիմա կբաժանենք ձուկը մասերի, այ այսպես, այս մասերը առանձնացնում ենք, որպեսզի եփենք կարտոֆիլի հետ միասին։ Իսկ այժմ պատրաստենք մեր մարինատը, որի համար ընտրել ենք երկու լոլիկ, այս տեսակի, քանզի այն մսոտ է բավականին։ Ուղղակի երկու կտրվածք եք կատարում ամեն մեկի վրա, նախապես խաչաձև այսպես, և նախապես եռացված ջուրը լցնելու վրան 15 վայրկյանի չափ, 20 վայրկյան գուցե, թողնելուց հետո կարող եք հեշտությամբ կեղևազրկել։ Ընդհանրապես բաժանում եք մի քանի հավասար բաժինների, որ հարիչը կարողանա հեշտությամբ աշխատել։ Հաջորդը պատրաստում ենք մեր պղպեղները։ Մաքրելուց հետո ազատվում ենք այս մասերից և կտերից։ Մաքրելուց հետո ընդհանրապես զետեղում ենք ամեն ինչ հարիչի մեջ, ավելացնում երկու փոքր սխտոր, քաղցր ռեհանի թեկուս չորացված, մեկ թեյի գդալ, ավելացնում ենք նաև սոխի փոշի, արևմտյան երկրներում բավականին տարածված է օգտագործել են։ Եվ մի չնչին սպիտակ պղպեղ։ Եվ վերջապես ծխահարած պապրիկային ավելացնում և պատրաստում այն անցկացնել հարիչով։ Մեր սոուսը արդեն պատրաստ է, մնում է միայն ավելացնել կես թեյի գդալ աղ։ Ընցավ 10 րոպե։ Վերցնում ենք մեր մարինատը, թեթևակի ծածկում մեր ամանի տակը, ապա զետեղում մեր ձուկը։ Ծածկում ենք կափարիչով, զետեղում այն սառնարանում, եթե ուշադրություն դարձրեցիք, ձեր չավելացրեցինք, կիտրոն չավելացրեցինք։ Յուղ ենք արդեն ձուկը, թարապը արդեն բավականին յուղալի է, և կիտրոն չավելացնել արդեն եփելու ընթացքում կիտրոնը բավականին դառը համ է տալիս, դրա համար մենք թողնում ենք այն ըստ ուտողի, ճաշակողի ճաշակով։ Բարի ախորժակ։